Ես մարմնավաճառներին հարգում եմ, իրանք տալու բան ունեն, քաղաքականությունում գտնվողներին չեմ հասկանում, չեմ ուզում էլ ես կառավարությունը լինի, ավելով այս կառավարության տեղը մի հատ տաբուրետ կա լինի, որտեղ տաբուրետի մեջ լռություն կա ու հպարտություն, մեջիդ որձը ուրա, տղեն ուրա, որ այդ թափթփուկ Ալիևի դու չկանաս պատասխանի, խաղաղության գնում են հպարտությամբ, խաղաղության գնում են. Ո՞նց կարելի է այս վիրավիճակում դու գնաս խաղաղության։ Ավելի լավ չի, ասում ես ռեալ է 29800-ը պահենք արագած գագաթով։ Դե պահեք։ Ո՞նց եք պահում, պահեք, պահելու ձևը չգիտեն ախը։ Այն մարդկանց են կանած, որ ասում են իսին Փաշինյանի կյանքին սենց եմ լնում։ Մտավորականները ձեր կարծիքով ինչու են լռում, ինչու մասսայական չեն խոսում։ Որտե՞ղ վախի մթնոլորտ է ու սոված մնալու վախն է, կարող է հասնի հերթը մեր թատրոնին, իհարկե հասնել ձեր թատրոնին, եթե դες լռելու եք, հաստատ մի օր է ձեզ ասելու։ Գոյ թատրոնում արվեստ նժդեհ է։ Գոյը դրա համար միացրեցի։ Ես կարծում եմ դա եղավ սկզնախպի ուրը, եթե դու մատենադարան ես փակում, որ մատենադարանի մեջինը ծախես, որ դու լավ ապրես, այսօր մշակույթ է, այս կառավարությունը խանգարում է, ինտերնետը տարկել է գեղեցկուին գոնե Հենրիկ Մալյանին ճանաչում է, կամ գոնե իր ֆիլմերից դիտել է, նույնիսկ Աստված մեզ իսկ գլուխ չի անում, դրա համար մենք սենց հելևոր մնում ենք։ Մինչ թշնամի հարևանները հոխորտում են ու վերջնագրեր ներկայացնում, Հայաստանի խորհրդանը օրենք է քննարկում կոչումները վերացնելու մասին։ Պետությունը զբաղված է նաև թատրոնների միաձուլմամբ։ Բարի ձեզ, ես Արկադի Գրիգորյանն եմ, կիզակետում այսօր։ Արդյոք սա պետք է լինի երկրի թիվ 1 օրակարգը։ Կլսենք արվեստի աշխարհի մարդու տեսակետ։ Դերասան Լևոն Արությունյան, բարի գալուստ կիզակետ։ Բարի ձեզ։ Շնորհակալ ենք հրավեր ընդունելու համար։ Պարոն Արություն, սկսենք հենց ամենասկզբից։ Դուք որևէ կոչում չունեք, չեմ սխալվում։ Ես ծնված օրվանից հրաժարվել եմ կոչումներից, որտեղ մի երկրում կոչումը, որ կրում է ձևական բնույթ, ես դա չեմ, դա սովետական շրջանի ժամանակ էր, որ արժեք ուներ։ Երբ որ մենք եկանք անկախության, մի խոսքով լիքը բաներ իրանց արժեքները կորցրեց։ Չի մտահոգել դա ձեզ, այսինքն որ չեք ունեցել։ Երբեք, ես դրա իմաստը չեմ հասկացել, ու բայց եթե մարդը արդեն արժանացել այդ դիտխոսին, ինչ որ թափթփուկներ իրավունք չունեն այդ մարդու անձանց ճանապարհին արժանիքը մթում իրանց որոշմամբ, որ դա էլ պետքա չլինի։ Այդ մարդիկ կան, ես լավ գիտեք այդ անունները, որ ինչեցին, չեմ էլ ուզում արդեն անդրադառնալ այդ գեղեցկում, որի շուրթերից հնչեց այդ, հա, մի քանի անուն հնչեցրեց։ Այո, ախր նա նույնիսկ ծնված չի եղել, որ այդ մարդիկ այդ կոչումները տվել են, իսկ այդ շրջանում այդ մարդկանց այդ կոչումները տալը, դա մի դժվարին ճանապարհ էր, որ մարդը անցնում էր։ Իսկ ընդդեմ մեր ասպարեզից մարդ կար, որ էլի մտավ քաղաքականություն, բերանները փակելու մասին եք ասում։ Այո, այո, ես ուղղակի այդ աղջնակին ես իրան շատ սիրելու հարգել եմ, բայց քաղաքականությունը դա մի տեղ է, որտեղ ծախվում ես, գոնե հասկանաս ինչի համար ծախվում։ Ես մարմնավաճառներին հարգում եմ, իրանք տալու բան ունեն, քաղաքականությունում գտնվողներին չեմ հասկանում, ինչ են ծախում, ինչն են ծախում իրանց, ասենք որ կարող է բացել մի բնականից երկրորդ բնականոն ունենա սիրունս կամ երրորդը, ու ախր ոնց կարող է ձեր տեսակն ու հպարտությունը, ինքնասիրությունը ասենց ծիոշ ձևով ծախել ու ծախել ում, իմանաս ում ես ծախում։ Պարոն, թեման շարունակելով, այս պահին այդ որոշմանը պաստորեն կողմեք, թե դեմ և իշխանության հիմնավորումը էլի այն ձեր ասածին նման էր, որ ասում ես խորհրդային միության մնացուկ է, դրանով չի որոշվում, ու նաև ազգային ժողովի նախագահներ ասաց, որ շատերին տվել են շեֆերի հարսանեկին երկելու համար, ասում տեսել է լավ երկում, ասես տղային արեք տանք, ընդհանրապես ճիշտ է թե սխալ այս պահին այդ որոշումը։ Իհարկե, երբ որ մի խմբակցություն հանկարծ հասկանում, որ չի կարող երկիր կառավարել, պետք է լինի նման որոշումների հետևից, որ ցույց տա, տեսեք, մենք գործ ենք անում։ Սիրելիներս, դուք ուրիշ գործ չունեք, դուք ուրիշ օրենք չեք կարող հնարել կամ օրենք ջնջել, որը, չգիտեմ, չի կպնի իմ հպարտությանը, Հայաստանի հպարտ քաղաքացու հպարտությանը, չեք ամաչում։ Ես շատ լծված եմ, շատ վիրավորված եմ, ու ես միշտ էլ խոսել եմ այն թեմաների շուրջ, որ իմ երկրին ու իմ հայրենիքին ա կապվում, բայց իմ հայրենիքը երբեք ես կարգավիճակում չէի տեսել։
Ես չեմ էլ խոսում համաձայն եմ թե համաձայն չեմ, նայած ով այդ որոշումը կայացում կամ այդ ում շուրթերից այ գիտեք ինչ ես վիրավորում եմ այն ժամանակ, երբ որ դիվանցինից դրա արժանիքը ունի։ Ես նույնիսկ իրանցից չեմ էլ ոտը իրանք դրան չարժեն։ Հասկանում եք, այսօր ես ինչ են սարքել այս երկիր, այսօր նայում եմ այն մարդկանց, որոնց տրվել է հնարավորություն, ես փառք Աստծո չտվեցի, բայց ու իրանք իմ տեղը պիտի որոշում կայացնեն, ով են, ես ամաչում եմ ամեն օր, ես ամեն օր եմ ամաչում, ամեն օր, ու դա վիրավորական է, որովհետև ես չեմ ուզում էլ ես կառավարությունը լինի, ավելով այս կառավարության տեղը մի հատ տաբուրետ կա լինի, որովհետև տաբուրետի մեջ լռություն կա ու հպարտություն։ Ես այսօր նայում եմ իմ երկրի ղեկավարը, ոնց է խոսում, ոնց է պահում, ոնց է կծկվում, ոնց կարա մեջիդ որձը ուր է, տղեն ուր է, որ այդ թափթփուկ Ալիևի դու չկարողանաս պատասխանել, չունես, նույնիսկ եթե չունես այդ հնարավորությունը, չկարողանաս, ոնց կարելի է կծկվել, ոնց կարելի է, մի խոսքով չեմ ուզում քանի դրան եկաք, քանի դրան եկաք, ես նախատեսել եմ ձեզ հարցնել, տեսեք, Հայաստանի իշխանությունը ամեն օր ասում է խաղաղություն բառը, Ալիևը դուք էլ եք լսել բնականաբար, վերջի հարցազրույցում ինչ էր ասում, դրամագծորեն հակառակը, հիմա այս պայմաններում, այսպիսի Հայաստան, այսպիսի Ադրբեջան ունենալով, հնարավոր է այդ արժանապատիվ խաղաղություն ունենալ, ստորագրելով օրինակ պայմանագիր, արժանապատիվ իրական խաղաղություն այս պայմաններում, իհարկե ոչ, ի՞նչ խաղաղության մասին ենք խոսում, խաղաղության հերն ու խաղաղության գնում են հպարտությամբ, խաղաղության գնում են, ոնց կարելի այս վիրավիճակում դու գնաս խաղաղության, քեզ ով կտա քեզ խաղաղություն, մի հատ քո պահված կնայի, մի հատ քո ֆուտլյարը նայի, մի հատ քո կծկված է, ով քեզ խաղաղություն կտա, նույնիսկ չգիտեմ, քեզ մի բաժակ ջուր տվող արդեն չկա, գիտես, այդ է վիրավորականը, ոնց կարելի անդադ այդ բառը շահարկել ու դրա իմաստն ու արժեքը չիմանաս, դու դրա տակես թաքնվում մարդ, իսկ եմ ներվերս խառում, այլ չեմ կարող, ախր ամեն ինչ ենքան սուտ է, ենքան ձևական է, ասում են լավ բան է, կռիվ ինչի անենք, պատերազմ ինչու անենք, ժողովուրդը ոչ մեկ էլ պատերազմ չի ուզում, պատերազմ չեն անում այն ժամանակ, երբ որ հաղթում ես, դու պարտված ես, դու իրավունք չունես պատերազմ չանելու, վաղթ է ուշանելու ես այդ պատերազմը, դրա համար էլ հիմա վրովը տանցնում են, ասենք պարտվողը չպիտի խոսի խաղաղությունից, ճիշտ եմ ես հասկանում, իհարկե այդ իրանք պիտի առաջարկեն, ովքեր այսօրվա դրությամբ իրանք տարած են կոպիտ ասած, բայց երբ որ տեսնում ես դիմացդ մի հատ լացող ուռենիա, իրանք անընդհատ ուզում են այդ ուռենին ջրեն ու կամած կամած առաջ գան, որը հիմա կատարվում է, այսինքն նաև Հայաստանից ինչ-որ բան վերցնեն, դուք էլ եք այդպես նկատում, ինչ-որ բան վերցնել, ես կարծում եմ շուտով մեծ պայթյուն կլինի ու Աստված չանի, մենք էլի զոհեր տանք ու նորիզերի թանկ վճարենք, մենակ դրա համար, որ պետության գլխին չկա որձ, լիդեր ու տղա, այսօր մենք տղու պակասում ենք, ես անդադ կրկնում եմ, պետության ղեկավարն ու իր կուսակցությունը հակառակն են պնդում, ամենքերբ ցույց տալով, որ իրենք տղա են, ինչ իմաստով, տեսեք, ասում 30 տարի Հայաստանը ամեն ինչով կոպիտ ասած պարկած է Ռուսաստանի տակ, հիմա մենք գնում ենք դեպի արևմուտք ու Միացյալ Նահանգներ, իդեպ եւ արևմուտքը եւ Ռուսաստանը, ասում են եկեք մեզ մոտ այդ խաղաղությունը կնքեք, ամեն մեկը քաշում է իր կողմը, հիմա մենք ուր պետք է գնանք եւ արդյոք ճիշտ է անում պետությունը, իշխանությունը, արդյոք դա տղամարդկություն է քաղաքական իմաստով, որ տեսեք փոխվում ենք Ռուսաստանի լծից եւ մենք ազատագրվում ենք ու գնում ենք Միացյալ Նահանգներ, ու ասում են, որ Մոսկվան էլ Բաքվետ գործարքի մեջ է, մեզ խաբում է, ինչ կասեք, ես իհարկե քաղաքականության մեջ անալիզներ անել չեմ կարող, ես որպես սովորական մահկանացու իշխանով ես դա տեղյակ եմ կարող եմ բացատրել, որ իհարկե ամեն պետություն, ամեն նույն Ռուսաստան ունի շահը, այսինքն այսօր ինքը Բաքվին օգտագործում է իր համար, վաղը մի սովորի ֆորուժ եղանք, ինքը կմտնի թեթևի մեջ մեր տակը, որպեսզի վերցնի այն ինչ որ եղավ, եղավ 30 տարի առաջ այն ինչ որ եղավ, ես հիմա ոչ նախկիններին եմ պաշտպանում, ոչ էլ սրանց, բայց դուք չեք զգացել, երբ որ այս կուսակցությունը խոսում է նախկիններից, ինչ որձ կա մեջներ, այդ ոնց են խոսում, այդ ոնց են, մեկը միած սաման կա, հենց ասում են, դառնում են Սուրբ Կույս Մարիամներ, ասում են թալան չի եղել, երկիրը վարի եք տվել, եկել է մեզ հասել է, դրա համար պարտվել ենք, ասա թալանված երկիրը, թալան չի ներ, հիմնական արտահայտությունը գիտեք, ոնց, գիտեք ինչ, սա նախագծված, գծած,
դուք չզգացիք, որ սկզբից եկան որձերի ու գեներալների կլուխները կերան, իրանք գիտեին ես պատերազմի մասին, այդ գեներալներն ու որձերի իչքան էլ իրանց վրա կեղտ լցրեցին, բայց այդ տղեկը պատերազմ էին տարել, ու եթե գոնը երկու հոգին լինեին սահմանում, այդ սահմանում կանգնած են չընտրելով զինվորականները, սենց ապուշ որոշումներ չէին կարող կայացնել, որտեղ կողքները տղա կար, հասկանում ես, որ կողքները տղա կար, այդ տղեկը չէին թողի, որ ինչ-որ մեկը նահանջեր, այսքան զոհ տալուց հետո էլ հպարտությամբ կտանք, հիմա կծկված ենք, հիմա Չէ, գիտեք, որ տեսեք, նաև ինչ-որ առումով հիմա հարց կտամ, որ նաև արվեստի մարդու մտավորականի է առնչվում, Փաշինյանը օրեր առաջ էլի կրկնեց է միտքը, որ ես Հայաստան այն երկրի վարչապետն եմ, որի ամենաբարձր գագաթը Արագածն է, դուք ասում եմ մյուսներդ երազանքներով եք ապրել Արարատով, բանով ու բերել հասրել եք այսօրին, ավելի լավ չի, ասում ես ռեալ ես 29800-ը պահենք Արագած գագաթով։ Դե պահեք, ո՞նց եք պահում, պահեք, պահելու ձևը չգիտեն ախր, մենակ խոսում եմ պահելու, երբ որ ես կուզենամ մի օր ասեմ, խնդրեմ պահեք, տեսնեմ ո՞նց եմ պահում, այդ ֆրազը ասել, այդ նախադասությունը ասել, հիմա տեսնեմ ո՞նց է պահելու, ես ասել մկրատով, սենց կամած կամած կտրելով գալու են առաջ, գոնե այդ նախադասությունը չասեն, գոնե 29-ը պահում, ո՞նց եք պահում, տեսնում ենք ո՞նց ենք պահում, դեզ այդ սամաններ, նա հետաքրում, ախր հետել չեն կարող անում պահել, չեն կարող, հեսա ինչ-որ ժամանակ հետո կհասկանաք, որ ես ուղղակի ուզում եմ ես շրջանից շատ շուտ դուրս գանք, հասկանում ես։ Ինչպես եք դուրս գալու, որ ձեր կարծիքը։ Չգիտեմ, հիմա ասենք, երբ որ ուզում ես սրանց փոխեն, մեր ռետորական հարցն ա դարել Հայաստանի 70% բնակության մեջ, լավ, եթե իրանք չէ, ապա ով։ Այդ ով ա տարածում էդ խոսքը։ Այդ տաբուրետքին, որի մասին ես խոսում եմ, էլ եմ ասում, տաբուրետքի մեջ կա լռություն, հպարտություն, ու սենց անիմաս չի, տաբուրետքին կարա լռի, բայց իրա լռությամբ ավելի շատ բան ասի, քան ես սրանք, ես ա զզվելին, ես չգիտեմ ով, լիդերը գալիս ա անսպասելի ու լիդերը ծնվում ա միանգամից, ուղղակի տա աստված, որ այդ լիդերը շուտ գա, ես միշտ անընդհատ կրկնեմ, ծնվի այն լիդերը, գա այն լիդերը, որը կուզենա երկիր սարքի ու կուզենա, որ գոնե 20 տարի հետո Իրանով փողոց բացվի ես Երևանում, հասկանում ես, որ ինքը մենակ գրպել, այն խոսում են գրպելուց, լուրջ իրանք հիմա ոչ մի բան չեն անում, ասում են համակարգային կոռուպցիա չկա երկրում, այն ես կուզենա այ փրոշտա այդ ձեր ասացի վրա, ինչ եք խոսում, ախր ոնց կարելի է այդ նախադասությունը ասել ու դրան հավատալ հիմա, հավատալը չգիտեմ քանի տոկոսն է հավատում, ասում են իրենք, ուղղակի դա է ասում, հավատացողները այդ չգիտեմ, հավատում է ժողովուրդը ձեր կարծիքով, հավատում է ժողովուրդը, այն որ ասում են ժողովուրդը, ինչպես 18 թվականին էր շմել, չէ, հրապարակները լցված, հիմա էլի այդ հրապարակները, երբ թե ուզենա Բաժինյանը կլցվեն, իհարկե ոչ, այդ ծագումը տրամաբանական հարցը, բա ինչու է ժողովուրդը չի գալիս հակառակն անելու, եթե չի գալիս իրեն պաշտպանելու, թե չի տեսնում այլ մարդու, դե երևի հոգեբանությունն է, չէ, ախր մեր կրթամակարդակն այի չել էսօր, էլ եմ կրկնում ժողովրդին դարձել են կինտո, օր դատում օր ուտում են, էսօր իրանք սուտի բարյությամբ են կերակրում, ախր գիտեք ինչ, երբ որ ժողովրդի մտածել է հորիզոնը դարձրել են այսքան ու իրանց կերակրել են սուտ բաներով, ես օրինակ այն մարդկանց են կանանց, որ ասում են իսին Փաշինյանի կյոնքին սենց է մլում, ոնց, ախր իրանք չեն տեսնում էդ, կամ էլ իրանք ուրիշ բան են տեսնում, ես չեմ տեսնում, միգուցե իրանք են ճիշտ, ես եմ սխալ, լավ, իրանք ժողովուրդն են, կարող են ասել, տեսեք, մարդը բանվոր է, տաքսուվարորդ է, իր գործին հազիվ հոգնած եկավ տուն, էլ ժամանակ չունի երկրի մասին մտածելու, ժողովուրդն են, բայց միշտ մենք կարծել ենք, որ ժողովրդից վերև կա էլիտա, էլիտայի մեջ մտավորականություն բան, որոնք իրենք երբեմն պետք է նաև մտածեն ժողովրդի փոխարեն, այդ մտավորականները, նաև ձեր, հա, ձեր շարքի, ձեր գործընկերները, ինչու օրինակ ձեր պես առնվազն կան շատ քիչ են արտահայտվողները, որոնք էլի եղել են այս տաղավարում, որոնք երկրի համար օրասական պային չեն արտահայտվում, երբ որ ասում եք ինչու չեք արտահայտվում, գիտեք ինչ են ասում, ասում են քաղաքականությամբ չենք զբաղվում, բայց դուք էլ գիտեք, արդյոք քաղաքականությամբ զբաղվել է, երբ որ պետությանը վտանգ է սպառնում ու դու խոսում ես, այն ինչի մտավոր է, եթե ես խոսելը քաղաքականությամբ զբաղվել ա,
որում ես գիտես ծնված օրվանից զբաղվում ես քաղաքականությամբ, եթե խոսել համարում ես քաղաքականություն, քաղաքականությամբ զբաղվում են էսա մերոնք տղերքը, տեսեք ինչ են ասում, ազգային ժողովում են իրանք, դա իրանք համար գիտես ինչ է պարտության, ինչ որ մեկը եթե բան ասում, դուք ազգային ժողովը դարձրել եք մի տեղ, այդ իրանք դարձրեցին մի տեղ, այսօր հենց իրանց կապնում ես, ասում այս ամբիոնից չի կարելի այդպիսի հոր, մի հատ հիշեք դուք ես անմարդկային մթնոլորտը մտցրեցիք, սևու սպիտակների բաժանեցիք, ինչ-որ գույների բաժանեցիք, ու երբ որ ասելու բան չեն ունեմ միանգամից, այն նախկինները, ինչ, վսո անցավ այդ շրջանը, վերջ, անցավ, ուրիշ բան ասեք, ուրիշ արգումենտ բերեք, որտեվ չունեն, արգումենտ չունեն, որ բերեն, որտեվ ոչ մի բան չեն արել, ոչ մի բան չեն արել, որ ունենան արգումենտ, հետ արգումենտ, մինչև հիմա ապրում են այդ միակ սուտի արգումենտով, հա այդ մարդիկ սխալվել են, դուք էլ եք սխալվում, ես այդ մարդկանց հետ չեմ ընդունում նախկինները, այս որ բերեցին, իհարկե իրանք էլ իրանց մեղք ունեն, այդ ինչ արգումենտ է, ինձ դուք մեզ հանձնել եք ոչինչ ասված հայրենի կամ չկամ, մենք հիմա նոր սկսում ենք զրոյի, լուրջ սկսում ենք զրոյից, դուք սկի թվերը չգիտեք, ոնց կարողանաք ջոգեք զրոն ու մեկը որն է, դուք սկսում եք մինուսից, ու չգիտեմ դա մի օր պլյուս կդառնա, թե չի դառնա։ Այ ինչու՞ չեն, այ իմ հարցին եթե կարելի է պատասխանել, մտավորականները ձեր կարծիքով ինչու են լռում, ինչու մասսայական չեն խոսում։ Ուտե վախի մթնոլորտը ու սոված մնալու վախն այսօր, որ շատ-շատերին, այսօր աթոռամոլություն ա գրում, այսօր վախենում են տեղի համար։ Մեր կոլեգաներից մարդիկ կան, որ ասում են կենորը խիչ կանգնեցիք մեր կողքին, բան ասով ոնց, որ կանգնեի մի սոր ինձ կասեին դուրս արի գործ, սո, ես կեն այդ մարդում գործից տեսեք ինչ վաղ կամ ոտները, ինքը վախենում է, որ իրա գործը կորցնի ու վաղը սոված կմնա, դա ասում է արվեստագետը, դա ասում է դերասանը, դա ասում է, չգիտեմ, այն մարդը, որ բեմից ասելիք ունի, ու այսօր ինքը վախենում է, ասում է, եթե ես գայ, մենք խոսենք վաղը մի սոր, կարող է հասնի մի հերթը մեր թատրոնին, իհարկե հասնել ձեր թատրոնին, եթե դες լռելու եք, հաստատ մի օր է ձեզ ասելու, սիրելիներս, գեղեցկուներս, տղաներ եւ աղջիկներ, ինչ է նշանակում, եթե ես գայ, բա վաղը ես ինչ էի պատասխանում, կամ վաղը ինչ պիտի տանեի տուն, այս վախն է, որ այսօր իրանք դուրս, այն աթոռն է, որի վրա իրանք նստած են, ընդհանրապես ճիշտ է, որ պետությունը ֆինանսավորի թատրոնին, որ իրենք էլ կախված լինեն, չէ՞ որ թատրոնը նաև ինչ որ իմաստով թույլ տվեք ասել բիզնես է, արտասահմանում, չէ՞, ինչքան լավ խաղացանք, այնքան շատ գումար եւ ոչ մեկից ոչ մի կախում, այդ աշխատավար ստալը թատրոնի գերարտական ղեկավար տնօրենի պես, այսօր ճիշտ է, որ հիմա էլ հասնի դրան, եթե մի քիչ այդ մասին խոսենք, իհարկե ես կողմնակից եմ պրոդյուսերական մոտեցման, մենակ չխանգարի պետություն, հասկանում ես, երբ որ մենք գնանք դրանք, իհարկե պետական նալոգները պիտի տվծվի, բայց չխանգարեն, չկպնեն մեր ազատությանը, չկպնեն այն ամեն ինչին, ինչ որ մեր ներսում ծնվում է, վերածվում է խոսքի, այս շուրթերով այդ խոսքը ասվում է բեմից, ու հանկարծ եթե ինչ որտեղ մենք ասում ենք ճշմարտությունը, որ վիրավորում է իրան, ինքը հակված է, որ այդ թատրոնը փակվի, այս դեպքում իր համար կապ չունի, դա պետական է, թե ոչ պետական է, խնդրեմ, գոյ թատրոնում արվեստ նժդեհ է, գոյը դրա համար միացրեցի, ես կարծում եմ դա եղավ սկզնախբյուրը, որ մեր մշակույթի գեղեցկուին, չնայած էտի տողուվերով են ասում, թեթև ասեմ, գզգնեց, ու հիմա ես էտ Դանիել մշակույթի գծով փոխնախարարն է հիմա, գիտեք իր անունը, ես օրինակ զարմանում եմ, արդեն դուք երկրորդ մարդն եք, որ ես գրում եմ հարցազրույցներ, ու այդ մարդուն ուզում եմ անունը, ոչ մեկ չգիտի, ես դրանում չեմ վիրավորում, չեմ մեղադրում, ոք այդ մարդը ոչ մի բան չի անում, որ իմ անունը, ով է այդ տղեն, մի օր հեռուստադուց տղա է, թե տղամարդը, չգիտեմ, մեզ տարիքով ա ոնց, ստայության միշտ նախարարն է սովորաբար հանդես գալիս, նախարարն է հանդես գալիս, դրա համար իրեն են ուղում այդ գոյին վերաբերող հարցերը, նաև դրա համար երևի տպավորված է, հայամա գոյի, այդ էի ուզում ասել, գոյի գլխավոր պատճառը Սունդուկյանի միավորելու որն էր, չգիտեմ, ինչ իրանք չեն պահում, չէ՞ գոյին, պետական չի ֆինանսավորում, պետական է գոյի ֆինանսավորումը, կարծում եմ չէ, ազգային է ինքը, ազգային է, այո, նժդեհը ասացիք պատճառից մեկ կարող եք համարել, և նշտե և ազատ խոսքը և են յուրականչում ներկացումում կա վերաբերմունք այսօրվա նկատմամբ, այսօրվա օրը փչացողների նկատմամբ կա վերաբերմունք, իրանք պատրաստ չեն լսելու ճշմարտությունը, մենք 15 տարի խաղացինք միակուլպան, որը ճաղջախում էր, ու բայց այդ միակուլպային եկել են նաև նախագաները,
վարչապետները ու լիքը պաշտոնավոր մարդիկ։ Ու չեն մտածել արդյոք։ Դրանք մեր ազգի միակ սխալը գիտեք որն է, երբ որ այդ մարդիկ գալիս էին, երբ որ խոսում էին իրանց մասին, ոչ մեկ այդ մեր ասած իրա վրա չէր վերցնում, միշտ նայում էր կողքը։ Դենաս ում մասին, բայց մենք խոսում էինք իրա մասին, հիմա նույնը սրանց է։ Բայց ձեզ չէին փակում, մի ակուլպա ոչ ոք չարգել է ձեզ, երբևէ ներվի ակնարկել չի եղել։ Բայց նախարարությունը տեսեք ասես փաստարկ է բերում, ասես շատ եք չափազանցեցել, մենք գոյե ոչ թե փակում ենք, այլ այդ ինքնուրույնությունը Սունդուկյանի մեջ, բայց իր ինքնուրույնությունը, իր կազմը, խաղաց ամեն ինչ պահպանվում է։ Ոնց կարելի է այդ թատրոնում, որոնք ղեկավարում են տնօրենները մի երկու հոգի, որոնք իհարկե թատրոնին ժամանակին եղել են թատրոնում, խաղացել են թատրոնում, այսօր իրենք թատրոնի հերներ անցում։ Չեմ ուզում էլ անունը տամ, որտեղ իմ համար զզվել է այդ անունը տա։ Բայց մի սորի փորը թողել ես կարգավիճակը, այդ նույն տնօրենը մարդ կուղարկի վերև գոյ թատրոն, կասեն սենյակը փակեք, էսի բերեք առաջ, այդ բեմը բանալ, չէ՞ մենք դեռ չենք դուք զբաղվել, բայց ամեն ինչում խանգարում։ Դա իմ անձնական կարծիքն է, ու այդպես էլ լինելու է։ Իրանց պետք էր տարածք, իրանց պետք էր։ Իսկ հիմա այդ Աբիշնիկության բանկը երևի ժամանակին Արմեն Մազմանյանի այդ տղաներին չի նեղացել, փորձ ասելա ճշմարտություն, թե իրանք ով են, իրանք դրանից նեղված էին մինչև հիմա, ու այդ Աբիշնիկությունը կա։ Դա նաև վերսիաներից տարբերակներից մեկն է, որ ես հիմա ասում եմ, որտեղ Արմենը Մազմանյան տղա էր։ Իսկ այդ թափթփուկները տղեկին չեն սիրում, չեն կարողանում ընդունեն տղեկին, իրանք ուրիշ տղեկի են ընդունում, մի խոսքով սենց։ Իսկ ինչքան աշխարհը թված է, որ որքան քանակով շատ թատրոն ու տեսակով, չէ՞, փորձարարական, ժամանակակից, դասական եւ այլն, այնքան լավ բազմազանություն կա, մարդը գնում է։ Հիմա Հայաստանում ինչու գնալ այդ միաձուլման, ի՞նչ է դա, մարմաջե, ի՞նչ, ի՞նչն է, ամեն ինչ ուզում ամեն ինչ միացնել։ Շատ խնդիր ասում ես, փոքր Հայաստանում մեծ կան թատրոն պետք չի, այսինքն թատրոնները փակում են, որ Հայաստանը մի քիչ էլ փոքրացնեն։ Ու արգումենտը լսեք, այս Հայաստանին այսքան թատրոնում է պետք։ Վերջ, ես տենց եմ, ես հիմա այդպես եմ։ Ո՞վ է որոշողը, հանդիսատես է, չի որոշողը։ Ֆիլմի ու թատրոնի պիեսի ընդհանրապես ամեն ինչ հաջողության գաղտնիք, հանդիսատես։ Երեցին հասվեցին, այդ հանդիսատեսը իմ ժողովուրդն է, այսօր ժողովուրդը վախենում է որոշում կարծել, այսօր ժողովուրդը վախենում է ոտքի ելնելու, այսօր ժողովուրդը ինչ-որ հանդարտ նստածած սպասում է, ինչի ես չգիտեմ ինչի, ախր այդ ժողովուրդը պետք է իմանա ինքն է վաղվա օրը անելու, ինքը պետք է սրանց հանել, չգիտեմ, մեկ ժողովուրդ չէ, մի օր գալու եք սրան, եվս մի քանի քայլ ու դուք կհասկանաք, որ ինչի ես ամեն ինչը շուտ չարեցիք։ Հիմա ես ձեզ նայում եմ ու ասում եմ, ես իմ ով չեմ, ես ասում եմ իմ կարծիքը, օր առաջ պիտի մտածվի ո՞նց, ոնց ասենք, որ լավ լինի ու շուտ լինի։ Այս ժողովուրդն է դա նախաձեռնելու, ժողովրդին ասենք հեշտ չէ մեղադրել, ժողովուրդը նախաձեռնելու այդ երկրի վիճակի բարելավման այդ փոփոխությունների գնալը, թե քաղաքական ուժեր ունենք ի վերջո, ընդդիմություն կա, պարոնարություն, էլի մտավորականություն կա, այ իրենք ինչ պիտի անեն, որ չեն անում, ընդհանրապես գոհեք։ Տարիներ շարունակ ես հասկացել եմ մի բան, ով գալիս է կառավարության գլուխ, գալիս է, որ լավ ապրի, ես հոգնել եմ, լուրջ եմ ասում, դե համար ես երկիրը կամաց-կամաց դարձում են գաղթականների երկիր։ Տեսակա կորում էսօր, ես չգիտեմ ինչ անել, վաղը մի սոր ես նույն ուրիշներին էլ ոչ մեկի չեմ հավատում, ով էլ որ կա գալիս է ու լավ ապրի, գոնե իր տոմածարի միջուղը մնա պատմության մեջ, որ իր թորնել ու բալիկը լավ ապրի, էսօր դա մտածելակերպ։ Ընդդիմություն ունենք բայց, չէ, խորհրդարանում ունենք, որոնք ահագին ձայն հավաքեցին եւ այլն, իրենց արած քայլերը ձեզ բավարարում են, իրենք արդյոք ամբողջ թափով են պայքարում, արդյոք ուզում են իրականում իշխանապողություն անել երկրում։ Կարծում եմ ոչ։ Բայց ինչ են անում այդ պարագայում, այդ ինչ է որ տեսնում են։ Ես չեմ կարող իրանց տեղը պատասխանել, ուղղակի կասեմ ինչ են իրանք այնտեղ։ Հասկանում եմ, այսօր օրենքը իրանց ձեռքում է, որտեղ ես որ ինչ-որ բան օրենքը բերում դեմ են տալիս, հիմա իրանք ես էլ չգիտեմ իրանք ինչին են սպասում, որ ինչ լինի, որ իրանք անեն ինչ-որ այսօր ուզում են, չգիտեմ ինչի են սպասում, ինչ ենք մենք սպասում բոլորս։ Դե պարլամենտում շատ քաղաքակիրթ է զրույցները գնում, տեսեք, անգամ ասելությունը չկա, ինչ մտածի այդ ժողովուրդը, որ ընտրել է, տեսեք, ասում են ձեզ պատվիրակել են, որ գնաք իշխանությունը փոխելու են, քանի 100,000 ձայնը, որ իրենց են ընտրել, հիմա այդ մարդիկ ի՞նչ մտածեն, ումից սպասեն, այսինքն այդ լիդերության տեղը դատարկ է մնում փաստորեն, եթե դուք էլ չեք տեսնում փոխելու, ի՞նչ սպասեն մարդկանցից։ Ես չգիտեմ, այդ լիդերը եթե ծնվի, այդ լիդերը երկորում գլուխը կուտեն, որովհետև այս կառավարությունը
այսքան հեշտ հանձնվող չի։ Իհարկե ես չգիտեմ ինչ անել, ես չեմ կարող ոչ իմ, միակ դեպքն է, որ ես չեմ կարողանում անալիզանել, չեմ կարողանում արդեն իմ լոգիկան ու մտածելակերպը չի հերքում, ինչ են ուզում սրանք անեն, ինչ ա սրանց նպատակը, միայն է պատճառը, որ իսկ սրանք ուզում են Հայաստանի գլուխը ուտեն։ Բայց պարագայում իրենց իշխանությունն էլ չի լինի, եկեք տենց եսասիրականով էլ մտածենք, եթե իրենց իշխանությունը չի լինի, բայց իրանք կլինեն աշխարհի տարբեր ծայրերում, իրանք թքած ունեն այս Հայաստանի վրա, թքած ունեն այս հայրենիքի վրա, այսօր սփյուռքը պիտի ոտի անեմ, այսօր պիտի բոլորս միանանք, այսօր չգիտեմ, մի հատ նոր բան պիտի մտածվի, որտեղ մասնակից կլինի յուրաքանչյուր աշխարհի ծայրում գտնվող հայ ու իր ձայնը արժեք կունենա, ես ստեղ եմ կարծում։ Այսօր պետք է սպյուրկի հետ համատեղ անենք ու չխափենք մեկս մյուսի, ոչ սպյուրկը կոտրված լինի, ոչ էլ հայրենիքը, այսօր սպյուրկն էլ է կոտրված։ Հիշում եք, որ նորեին եկել սպյուրկի նախարարին, տղային են գեղեցիկ, գեղեցկադեմ։ Հանդեցին, նախարությունը փոխեցին, հիմա դարձել են, գիտեք, հանձնակատար կա Զարես Սինանյան։ Ու ինչքան գիտեմ, հիմա այդ տղան նոր նախարար դրվեց այն շենքերա կառուցում։ Ահա, ոնց, եթե ես իմանա, ես էլ կմտնեի կոնե հիմա շենքեր կկառուցեի, շատ խնդալու այս ամենիչ, երբ որ նայում ես ով որտեղ էր ու հիմա որտեղ է ու ինչ անում ու ինչ ա ուզում անի, դա հասկանում եք, այն լեննականից, որ քայլերով եկան, ինչ բանակ կար, այդ բանակից ասենք չգիտեմ քանի տոկոս այսօր քայլել ամենակ դրա համար, որ այսօր թեթև սովաշ չմնա։ Երբ որ այս իշխանությունը ընդդիմություն է, էլի որ մի քիչ վերադառնանք այն կոչումներին, երբ որ իրենք էին ընդդիմություն, նախագահներ Քոչարյանի, Սերժ Սարգսյանի ժամանակ որևէ կոչում պարգև ստացածներին, որոնք նաև մասնակցում էին պետական միջոցառումների համերների, իրենք տենց համահրանքով ասում էին պալատական մտավորական կամ պալատական արվեստագետ, տենց կոչումներ կար, իրենց կողմից հիշում եք, ասում են։ Հիմա իրենք դա վերացրել են, թե իրենք էլ իրենց ունեն, թե նախկին այդպես կոչվածները հիմա էլ այստեղ են պալատական, ընդհանրապես այդպիսի բան եղել է Հայաստանում և կա, թե ոչ։ Չեք տեսե իրենք ոնց են վերաբերվում մշակույթին։ Դա արդեն պարզ է, կոնե ժամանակ ասենք պալատականներ կան, բայց մշակույթին չէին կպտում, կար մշակույթի նախարարություն, այսօր բերեցին, միավորեցին սպորտ, գիտություն, տա-տա-տա-տա, դրեցին մի գեղեցկու, որը ոչ մի ասպարեզից տեղյակ չի ու չի կարողանում ճիշտ քայլեր արել, իսկ իրա փոխ նախագահներն են, նախարարներն են, չգիտեմ, նրանք էլ ոչ մի բանից տեղյակ չեն, եթե այդ նախարարությունը այսօր կպավ մատենադարանին, ու արդեն ուզում է մատենադան, ես արդեն չգիտեմ ինչ անեմ, ոնց կարել է մատ, ու ինչքան տեղեկացված եմ, արգումենտը հետևյալը, ընդեղ էլ մարդ չի գնում, լուրջ, ուրեմն այնպես արա, որ գնա, այսօր PR-ի ժամանակաշրջանում եք ապրում, այսօր այդ ունեցածը ինձ մատուցյու ծախի աշխարհին, որ աշխարհը զարմանա ու զենա գաղը տեղ, այսօր դու մատենադան ես փակում, որ մատենադանի մեջինը ծախես, որ դու լավ ապրես, ինձ թվում է այդպես է, այդ մոտեցումն է, այդ ինչ սրբություններին են կապ, դուք ով եք ընդհանրապես, ով եք, հիմա հասկացաք հայրենիքը ոնց է ծնվում, ես գիտել եմ հայրենիք ծնվելու նոր բանաձև, չեմ կարող ասել, բայց մի օր կգա կասեմ։ Տեսեք, իշխանությունը հիմա ամեն առիթի դեպքում, չգիտեմ ամանոր կլինի եւ այլն, դասական համերգներ է շատ, ինչ որ կազմակերպում ցույց տալիս, սա նշանակում է, որ դա խորքային իրենց ճաշակն է, այդ ճաշակն է պետությունը թելադրում հիմա Հայաստան ժողովրդին, երբ որ այդ կառավարությունը նավսակի բեր նստեցրու այդ համերգին, ընդամենը 5 րոպե հետո ինքը աչքերը բաց քնած է, որտեղ ինքը չի հասկանում այդ երաժշտությունը, դա ձևական բնույթ է կրում, նա չգիտի ինչ բան է օպերան, չգիտի ինչ բան է բալետը, չգիտի ինչ բան է թատրոնը, այսքան ժամանակ մեր վարչապետը որևէ ներկայացման գնացել է, կամ առաջին տիկինը որևէ ներկայացման, կամ նախարարներից մարդիկ, կամ որ գնացել են թատրոն, ներկայացում օպերա, կարող է գնացել են, ես չեմ տեսել, բայց այ երբեք չի լուսաբանվել, որ այս մարդը գնացել է, այս մարդը գնացել, վարչապետը գնաց ներկայացման վարչ, ի՞նչն է որն է, ինքը թքած ունի մշակույթի վրա, այսօր մշակույթը այս կառավարությունը խանգարում է, որ համար ուզում է վերացնի կամաց-կամաց, համբերեք էլ ես այնօրեր ասեցի, որ արդեն մոտենում են կամաց-կամաց Մալյան թատրոնին, մյատ ասեք Հենրիկ Մալյան, մյատ ասեք Արմենուի Հարությունյան, ինձ նեց հետարքիր այդ գեղեցկուհին
գոնե Հենրիկ Մալյանին ճանաչում է, կամ գոնե իր ֆիլմերից դիտել է, իսկ այդ գերեզկուն փոքր ժամանակ չգիտեմ ուր են տարել։ Այլ մանկությունը դիտելու, մեր մանկության ժամանակ հենց այդ դա էլ դիտում էինք, նաև Մալյան էինք դիտում, էլ Հայաստանում մեծացած յուրաքանչյուր մարդը։ Ու այսօր այդ մարդիկ, ուզում եմ Մալյանը ինչքան տեղեկացված է, միացրեն Պատանի հանդիսատեսի թատրոնին, էլի փակում են։ Բայց ախր չկան երկրի ընդհատը, մենք ինչից են վախնում, թե սովետական միությունը, այսպես ենք, վախենում էր Վիսոցկուց, Փարաջանովից եւ այլն, գիտենք ինչու։ Անհատներից։ Ահա, հիմա մեր երկրում կան այդ անորդ, վերադառնում ենք այն խոսակցությանը։ Որ չծնվեն այդ անհատները։ Ա, որ Փարաջանովներ չծնվեն, ենթադրեք։ Այո, ես կարծում եմ դա է։ Ահա։ Այդ մարդիկ ծնվել են մշակույթի հողի վրա, մշակույթն ա եղել իրանց սկսած փյուրը։ Իրանք մշակույթով են սնվել, որ դարձել են լիդեր։ Փարաջանով, Վիսովսկի, մնացածները։ Սովետը ապուշ չէր, սովետը կերակրում էր, բայց ես ասում եմ մի կետի վրա, իհարկե մորթում էր։ Տանում էին ստոր, ասում էին, որպես մարդ վերածում, բայց այդ մարդիկ տեսանք, իրանք նույն Փարաջանով էս վերջես ինձանորներ։ Ինչ կյանքա ապրել, բայց մարդը ապրեց, ապրեց ու երբեք չհրաժարվեց այդ մշակույթից, որտեղ այդ մշակույթը այդ արվեստը մաքուր էր իր համար, ու ինքը մեկա տարած դուրս եկավ։ Տեսեք, ինքը չէր վախենում, որ բանտ կնստի եւ աշխատավարձ չեն տա, ինչպես խոսում ենք հաղորդման ընթացքում, չէր վախենում։ Դրա համար իրենք հիշեն, այսօրվա արվեստագետներից կարող շատերին չհիշեն։ Ինքը չէր խոսում։ Չէր խոսում։ Ինքը ինչ որ տեսնում էր, դա կարողանում էր ճիշտ մատուցել, որ իրենց համար դա զարմանք էր։ Կինոյով էր անում այն, ինչ պետք աներ մյուսները։ Այսօր կինոյի հերն էլ են անից։ Մի հատ մեր հայ ֆիլմի վիճակը նայեք, իհարկե դա եկավ նախկիններից եւ հիմա սրանք, չգիտեմ, կարող աշխատով այդտեղ կանդեն նորմալ նոր նորակառույցներ լինեն։ Գոնե ժամանակ, որ հայ ֆիլմը կանդեն, նախկին ժողովրդական եւ վաստակավոր արտիստներին գոնե տեղի տուն տան օրինակի համար եմ ասում։ Իսկ ինչու հիմա օրինակ ձեր կարծիքով հայկական կինոյի մի ընդհանրեն չի ստեղծում այնպիսի գործեր, որոնք տեսեք սովետական միության ժամանակ համարձակվել էին, օրինակ Սարոյան եղբայրների պես ֆիլմ էին կարողացել նկարել ու անցկացնել այդ ամեն ինչի միջով ցենզուրաների բանի։ Այ հիմա ինչու չի նկարում, վախենում են էլի, որ չեն նկարում, այսինքն կինոյով չեն արտահայտվում։ Կարողանան նկարել, որտեվ այսօր արդեն ռեժիսորները չունենք, Ֆրունզիկ Դոլվացյանի մակարդակի, Հենրիկ Մալյանի, ու էլի լիքը-լիքը ճանաչված ռեժիսորների ներողությունով խնդրողությունները չեմ տալիս։ Հասկանում ես, այն ժամանակ հայրենիքը տեսեք իրանց համար ինչքան թանկեր, իրանք թկած ունեին Մոսկվայի վրա, նկարում ու անցկացնում էին, որտեւ այդ մարդիկ ասելիք ունեին, այդ մարդիկ հայրենիք ունեին ու գիտեին հայրենիքի գինը, այսօր սրանք ոչ մի գին էլ չգիտեն։ Իսկ ժողովրդավար երկիր ենք, ամեն ինչ ազատ է։ Տեսեք, բռնապետականի ժամանակ, սովետի ժամանակ կարողացել են, հիմա ժողովրդավարականի ժամանակ վախենում են մարդիկ, այդու կամ ժողովրդավարական պետությունը վախենում է մշակույթից։ Այսօր մենք բաստիոն ենք, չէ՞, ասում։ 30 տարի շարունակ եմ, որ ես անընդհատ բղավել եմ դրա մասին, գոնե պետականորեն մի հատ ֆիլմ նկարվեր այս ազգի պատմության մասին, ու այդ ֆիլմը կարողանայինք մատուցել աշխարհին, բայց նկարվել աշխարհին, ու դա կարելի էր անել։ Դա տեսեք, դրսում ովքեր ունենք, այդ ամեն ինչ ուղղակի կազմակերպել է պետք, ուղղակի կազմակերպել, իր առաջ դնել խնդիր, որ այս ազգի պատմության մասին պիտի ֆիլմ նկարվի, ու ֆիլմը մատուցվի աշխարհին, ու գոնե աշխարհը այդ ֆիլմով թեթև մեզ ճանաչի։ Այսօր ասում են Արմենիա, հսա խառնում են Ալբանիայի հետ, ու դուք հիվանդ չեք։ Ես ինչ են անում, ես չգիտեմ ինչ են անում։ Արվեստի աշխարհի մարդու մոտ այդ զգայունությունը, այդ ցուցիչ է, շատ ավելի շուտ է ըմբռնում այդ ազատության ու անազատության սահմանը։ Հիմա դուք դրա համար եմ դες հարցնում, ձեզ համար Հայաստանը հիմա ավելի ժողովրդավար երկիր է, քան ասենք 6-7 10 տարի առաջ։ Այսինքն համաձայնեք իշխանությանը, որ մեր բրենդը ժողովրդավարությունն է, անվտանգությունը չի, հա բանակը թույլացել է, պարտեր ենք, բայց ժողովրդավարությունով մենք աշխարհին ենք դուր գալիս։ Ես ձեր հարցին պատասխանեմ հիմա, իհարկե ոչ։ Ուզենամ 10 տարի հետո այդ իրանց ասած իրականություն դառնա ու բերեմ մցնեն աչքս, այն որ ասել տեսար, որ ասում եմ ինձ ժողովրդավարականին, դու չէիր հավատում։ Ուզենամ այդ ժողովրդավարության առաջի զոհը ես լինեմ, որ ասել բերեմ մցնեն աչքս։ Իհարկե անիմաս բարբաճում են, անիմաս բարեր, ինչ ժողովրդավարությունից, ինչից են խոսում, իրանք դրա արժեքը գիտեն, ինքը գիտեն ինչ մանա քաղաքացի, ռուսերեն բան գրաժդանին, գիտեն հպարտ քաղաքացի։ Հպարտ։ Մենք վերադարձինք ձեզ հպարտությունը, ասում են։ Հիմա նայեք ամեն օր ոնց են գոտում։ Ա չեմ ուզում այդ բարերը կրկնել, որտեղ իրանք իմ համար այնքան զզվել են, այնքան սուտ են, այնքան տահաչ են։ Ախր գոնե ես կարողանայի ունենալ հնարավորություն այդ մարդկանց մի օրով այդ իրանց աշխարից անել, բերի դնեի, ասենք իրանք իրանց կարողանային կողքից նայեի, կամ իրանց հայլիներն ա իրանց տանը սխալ բան ցույց տալիս, դրա համար իրանք հիմա ազգում են իրանց հպարտ քաղաքացիներ։ Ախր իրանց հպարտությունն էլ ասուտ։ Ոնց կարող է քաղաքացին քաղաքացու դեմքին թքի։
Ոնց կարելի է դիպլոմատ չլինել, ոնց կարող է մի խոսքով չգիտեմ։ Եկեք ավարտենք ամենակարևորը, հա սրբություններից խոսեցիք ընթացքում։ Նոր տարի, ամանորը մեր մոտ ավարտը 5 տարին վերջացավ, նորը սկսվեց սկանդալով եկեղեցու հետ կապված։ Դուք էլ եք դա սկանդալու խորքային համարում, թե ուղղակի տեխնիկականներ եւ հանրային հերոսատեսություն ասել այն մարդ, արեք 3 ժամ առաջ թող խոսի։ Այն չէ դրա տակ։ Դրա տակ մարդու փոքր ուղեղը լինել։ Ուղեղ, այդ մարդիկ այդքան իրանք իրանց անձնական բաները բերեցին, հանեցին այսքան։ Իրանց ուղեղը այսքան, իրանք մտածելակերպ չունեն։ Իրանք աշխարհին ուրիշ անիմաս փոքր ֆորտուշկից են նայում։ Իրանք չգիտեն ինչ բանը քաղաքականություն, չգիտեն ինչ բանը հայրենիք, իրանք իրանց ինքնասիրությունը նույնիսկ բերում հանում են սենց դաշտ, որ գոնե տեղ ինքնահաստատվեն։ Դե ոնց կարելի ղեկավարը տենց լինի, ոնց կարելի ղեկավարը կապնել քո ժողովրդի հավատքին, կապ չունի այդ հավատքի գլխինով, դու կապնում ես եկեղեցուն, ինչու է դու ստոր ասում ես, չգիտեմ ինչու, այնտեղից էլ վտանգ կա, ինչ կա, ես գիտեմ այդ իրանց պետի հարցեր բերել, նստածել ասել խի, տեսնեմ այդ բացատրությունը ոնց են տալու, ասում աշխարհիկ պետություն ենք, պետության ղեկավարը պետք է խոսի, այդ ղեկավարը ոչ թե եկեղեցին, այլ ղեկավարները իրար արժեն, սենց ասեմ, որ հասկանաք, էլ ինչ ասեմ, ոչ էլ մի ղեկավարն է նորմալ, ոչ էլ էս ղեկավար։ Նա այնտեղ հավատքի հերնանիցում էս մեկը ստե ժողովրդի ու հայրենիքի։ Այդ սա գալիս էս բալանսավորվում է։ Իսկան անձնական է խնդիրը։ Ես կարծում եմ, այո, ես չգիտեմ։ Դուք այդպես իրար սկսել են չսիրել։ Չեմ հասկանում։ Այսինքն իրարից ինչ որ ուզելու բան ունեն, պահանջներ ունեն, որ եկավ հասավ սրան։ Նանտեղ Աստուանից խոսում նույնիսկ Աստված վերևից նայում ծիծաղում, սրանք էլ ազգի անունից են խոսում, մենք Փարքաստու երկի ծիծաղում ենք, բայց ոչ վերևից։ Կարճ ասենք, որն է լուծումը ձեր կարծիքով, հասկանալ, որ քաղաքական գործիչ ու պետական իշխանության ներկայացուցիչ չեք, ձեր կարծիքով լուծումը ու ամենակարճ ժամանակում, եթե մեզ երկար ժամանակ չի սպասվում։ Դու պատկերացում ես, եթե ես լուծումի իմանայի, հիմա վաղուց ես հարցը լուծել եի, եթե ունենայի ու ունենայի տարբերակը, որի վրա ես վստահ եմ ու ունենայի հնարավորությունը, լուրջ եմ ասում ես։ Իշխանությունը փոխել է, օրինակ լուծում է, այն որ ասում են քաղաքական ուժեր, ասում են բանակցողին, ղեկավարին փոխենք, ահագին բան կարելի է հետ բերել կամ փրկել։ Ոչ, մտածելակերպ, կրթություն, վերականգնել լիքը կորցրած հպարտության, չգիտեմ փոքրիկ, կրթություն, հավատք, մտածելակերպ, անալիզ անելու։ Մի խոսքով այսօր մանկապարտեզներից մեզ սրա համար երկար ժամանակ է պետք։ Ունենք ժամանակն, ունենք, չգիտեմ, բայց պիտի գնանք դրան մանկապարտեզից, պիտի փոխվել դայակների մտածելակերպը, դայակներ ընդունելուց պիտի դայակը տա մոշնի քննություն, որովհետև գործ ունի նոր սերնդի ու գործ ունի վաղվա Հայաստանի քաղաքացու հետ, հետո այդ երեխուն մեծացնել նորմալ պայմաններում, այդ երեխուն տեղափոխել դպրոց, որտեղ ուսուցիչը արժեք ունենա, որտեղ ուսուցիչը ասելու բան ունենա, ու ոչ թե այսօր ուսուցիչին դարձել են կինտո, ուտ են տալիս, որ գնում եք ինչ-որ բաների վերական ատեստավորում, ձեր գումարը բարձրանում է, իհարկե այսօր ուսուցիչի հերնել են անցել, մի խոսքով հետո այդ երեխուն տեղափոխել դպրոց, այդ ժամանակ ձևավորել նոր մտածելակերպ, որ այդ երեխեն նոր սերունդի իմանա ինչ բանա հայրենիք, հայրենիքի արժեքը, հպարտություն ու թշնամու է դու ոնց պտի վերաբերվել։ Երկե ինքը երկար ժամանակ է խլում, բայց ես կուզենամ հավատամ են որվանք այդ օրը կգա, կուզենամ, բայց ցավոք սրանք հերներն ունենց են անիսում, որ գիտեք ինչ, ես սենց միատ տարբերակ ունեմ, Աստված իրա գրքում, որ թերթում ես գրած է, ամեն էջի վրա գրած է, 3-ից 5-ը հայի ժամ, ինքը ամեն օր ժամը 3-ին, աթորը դնում ասենց վերևից նայում, այդ երկու ժամը նայում ամեզ, 5-ը ենց խապում, ասում հորս սրանք թողում կիչ էլ մնան, ես սրանցից գլուխ չեմ հանում, նույնիսկ Աստված մեզից գլուխ չի հանում, դրա մենք սենց հելու որ մնում ենք։ Շատ շնորհակալ եմ։ Հիշեցնենք Կիզակետում այսօր դերասան Լևոն Հարությունյանն էր, իսկ Կիզակետի թողարկումներն ու շատ այլ տեսանյութեր դիտելու համար առաջարկում եմ բաժանորդագրվել մեր YouTube-յան ալիքին, կհանդիպենք։